Երեք ռեկորդ Գինեսի ռեկորդների գրքում, 8 ռեկորդ էլ ցուցազնագրքում Ռոման Սարադյանը իր նվաճումները գրանցել է պտտաձողի վրա։ 2011 թվականին կատարել է 1001 պտույտ։ 4 տարի անց ռեկորդը գրանցել 1 րոպեում անընդմեջ 45 հետ պտույտ կատարելով։ Նախորդ տարի էլ պտտաձողի վրա գոտկատեղի շուրջ Ռոման Սարադյանը կատարել է 30 պտույտ 1 րոպեում։ Ռեկորդակիրն ասել է, որ պատրաստվում է թարմացնել բոլոր ցուցանիշները։ Մյուս ռեկորդները մարզիկը պատրաստվում է սահմանել Լոս Անջելեսում։ Իհարկե շարունակելու ենք այս տենդենսը, գործընթացը, այնքան ժամանակ, որ գոնե Հայաստանում, չգիտեմ, լինեմ առաջինը, որ շատ Գինեսի վկայականներ ունենամ։ Այսքան այժմի համար, ցտեսություն։